Հանրապետությունում աշխատանք ունի 1 միլիոն 100 հազար մարդ, ինչը ըստ ԱՎԾ տվյալի աշխատուժի կեսն է։ Աշխատանք չունեցողներից գործ է փնտրում ընդամենը 242 հազար մարդ։ Ուսումնասիրությունը ներառել է 15-ից 75 տարեկաններին։ Բնակչությունը, որը հետազոտության շրջանակում է գնահատվել, կազմում է 2,1 միլիոն մարդ, որը նախորդ եռամսյակի համեմատ նվազել է։ Աշխատանք չունի եւ չի էլ փնտրում աշխատուժի 37%-ը։ Նրանց շարքում են ուսանողները, տնային տնտեսություն վարողներն ու կենսաթոշակային տարիքի մարդիկ։ Աշխատանքի վիճակագրության բաժնի պետի խոսքով աշխատանք փնտրելու տարբերակների թոփում ծանոթ բարեկամի դիմելն է, բայց վերջերս ավելի հաճախ են սկսել դիմել նաեւ անմիջական գործատուին։ Եթե տարիներ շարունակ 60%-ը աշխատանքը փնտրում էր ծանոթ բարեկամ միջոցով, այսօր այդ տեսակարար կշիռը հասել է մինչև 30։ Նախորդ եռամսյակի համեմատ զբաղվածների թիվը կրճատվել է 2%-ով։ Աշխատանքով ապահովվածների 51%-ը տղամարդիկ են, 49-ը կանայք։ Աշխատանք ունեցողների հիմնական մասը 35-ից 44 տարեկան է։ Ավելի հեշտ է աշխատանք գտնել միջին մասնագիտական կրթություն ունեցողներին։ Գործազուրկների մեծ մասը երիտասարդներն են։ Նազելի Գրիգորյան, Գառնիկ Մելքոնյան, Ժամը լրատվական։